Գտիր հանգստություն նրանում, որ Աստված տանում է քեզ հենց այնտեղ, որտեղ որ դու պետք է լինես։ Ոչ այնտեղ, որտեղ որ դու ուզում ես, ոչ այնտեղ, որտեղ որ դու պլանավորել ես, այլ այնտեղ, որտեղ որ դու պետք է լինես։ Եվ դա բացարձակ տարբեր բաներ են։ Եվ երբեմն նա կփակի որոշ դռներ, եւ դու կկանգնես փակ դռների առջև եւ կմտածես. ինչու՞, բայց չէ որ ես այդքան ուզում եի դա։ Չէ որ ես այդքան ջանք եմ գործադրել, բայց հարցը նրանումն է, որ մենք չգիտենք ինչու նա դա այդպես արեց, եւ դա ամենադժվարն է ընդունելը։ Մեկը սկսում է նեղանալ Աստծուց, մեկը բարկանում է, մեկը մեկուսանում է իր ներսում եւ դադարում է հավատալ։ Բայց հետո ժամանակի ընթացքում Աստված բացում է այլ դուռ, եւ հենց այդ ժամանակ եւ ժամանակի ընթացքում դու գիտակցում ես, ինչու էր այդ դուռը փակ քո առջև։ Դու կորցնում ես աշխատանքդ եւ հետո հասկանում ես, որ հենց դա է քեզ ազատել։ Դու բաժանվում ես մարդուց եւ հետո հանդիպում ես նրան, ում հետ իրական երջանիկ ես։ Աստված տանում է քո կյանքից մարդկանց եւ դու բարկանում ես եւ չես հասկանում թե ինչու։ Իսկ հետո հանկարծ գիտակցում ես, որ նրանք չպետք է մնային։ Այնինչ մի անգամ Աստված վերցրել է քեզանից, իրականում նա հենց այնպես չի վերցրել։ Դրա համար թող քո հավատը ուժեղ լինի քո վախերից, որովհետև Աստված քեզ երբեք չի հիասթափեցնի։ Եթե նա փակում է ինչ-որ դուռ, նա հենց այնպես չի փակում։